2016-ին մեկնարկեց արդեն ավանդական դարձած համաեվրոպական թանգարանային գիշերմիջոցառումը եւ այս տարի մինչ ուշ գիշեր այցելուներ ընդունեցին Հայաստանի եւ Արցախի 111 թանգարան, որոնց թվում նորաբաց Կոմիտասի թանգարան ինստիտուտը։ Կոմիտասի ստեղծագործական ժառանգության ցուցադրության եւ ուսումնասիրության խնդիրների մասին այսօր թեմայի տաղավարում զրուցելու են երաժշտագետ Մհեր Նահոյանի հետ։ Բարձրացեց պարոն Նահոյան, շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք։ Շնորհակալ եմ հավերքի համար։ Ինչպես Կոմիտասի թանգարանը մասնակցեց ցուցադրությանը։ Դուք դերս այցելեցիք։ Նորաբաց թանգարանը իր ցուցադրությունն արդեն իսկ ներկայացնելը թերևս հիմնական նպատակներից մեկի իրագործումն էր, բայց դրան առընթեր թանգարանը կազմակերպել էր նաև տացախոսություն, նաև մեկ խմբերքի ուսուցում, այսինքն միջոցառումների շարք, որով և ներկայացավ մեր այցելուներին։ Կարծում եմ ավելին անել այս պահին չէր կարելի։ Ցուցադրությունը ձեզ բավարարում է որպես երաժշտագետ, կոմիտասագետ։ Այո, բավարարում է։ Բավարարում է զուտ այն տեսանկյունից, որ մասնագիտորեն բարձր որակով է արված, ցուցադրության հեղինակը Վարդան Կարապետյանն է, արևմտյան թանգարանային մշակույթի լավագույն ավանդույթներով է կազմակերպված։ Բացի այդ, շատ բան էլ չի պահպանվել Կոմիտասից, իրեր, իր անձնական օգտագործման իրերի շրջանակը, որ պահպանվել և հասել է մեզ, շատ մեծ չի։ Հիմնական զանգվածը իհարկե լուսանկարներն են, լուսանկարների քանակությունը անհամեմատ մեծ է, և փաստորեն ցուցադրվելիք նյութի սակավ շրջանակի համեմատ ցուցադրությունը շատ լավ է կազմակերպված։ Եվ այստեղ կարող ենք տեսնել Կոմիտասի ստեղծագործական ժառանգությունը իր ամբողջության մեջ, որովհետև գիտենք բազմատաղանդեր, բազմաշնոր, բանաստեղծ, նկարիչ, երաժշտագետ, բանահավաք։ Կարծում եմ այո, այնտեղ 8 սրահներ կան և դրանցում ներկայացված է Կոմիտասի կյանքի ու գործունեության տարբեր շերտեր և գործունեության տարբեր փուլերը նկատի ունենալով և կյանքի տարբեր փուլերը նկատի ունենալով և նաև գործունեության տարբեր դաշտերը նկատի ունենալով։ Այնպես որ կարծում եմ ամբողջական պատկերացում մարդը կարող է ունենալ, այցելուն կարող է ունենալ ցուցադրությունում շրջելիս հետո։ Թանգարանի բացումից առաջ էլ և հետո էլ քննարկումներ եղան, ինձ համար փոքրինչ տարօրինակ, թե ինչու պետք է առանձին տեղ հատկացնել, որովհետև Կոմիտասի ցասած այդ նյութերը և այն ցուցադրվում էին, օրինակ գրականության և արվեստի թանգարանում, գուցե այլ ուր։ Մի քիչ նույնիսկ մեղմ արտահայտեցիք, եղան նույնիսկ մտավորականներ, ովքեր շատ փափուկ ակնարկեցին, որ Կոմիտասի անունն ամենուր է մեզանում, ըստ էության։ Եվ պետք է անկեղծ լինել, այո, Կոմիտասը այն մեր այն գործիչներից է, ում անունը չենք զլացել մեր մշակույթի ճակատին գրելուց, մեր առօրյայում մշակութային կենցաղում հնչեցնելուց, մի խոսքով պակաս չենք ունեցել։ Բայց զարմանալին այն է, որ ստացվում է, որ Կոմիտասն ամենուր կար, բայց մեկ տեղ չկար։ Այո, այո, Կոմիտասի անունը կրող կոնսերվատորիա ունենք, որը իր նպատակները լիովին կատարում է։ Կոմիտասի անունը կրող կամերային երաժշտության տուն ունենք, Կոմիտասի փողոց ունենք, փողոտա հիմա արդեն, և այլ և այլ, Կոմիտասի անունով շատ բան կար, բազմաթիվ կոլեկտիվներ, և Հայաստանում, և հայրենիքից դուրս։ Եվ Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանում իսկապես կար փոքրիկ ցուցադրություն, որտեղ ներկայացվում էր Կոմիտասի անձնական իրերը։ Այնտեղ սրահ կա Կոմիտասի անունով և այնտեղ ցուցադրված այդ սրահում իր զգեստները, պատարակային զգեստները, պատարակիչ քահանայի զգեստները, և իր դաշնամուրներ այնտեղ, և այլն։ Հիմա առանձին ցուցադրություն կազմակերպելու անհրաժեշտություն կար, թե ոչ, կարծում եմ կար։ Կարծում եմ կար, որովհետև վերջին հաշվով մեկ տեղ պետք է հավաքել Կոմիտասին վերաբերող, կամ գոնե մեկ տեղ պետք է դառնա հիմնականը։ Այո։
Որովհետև ես կողմ չեմ, որ մի ուսաստատություններում, որտեղ որ կոմիտասն այս կամ այն չափով ներկայացված է, այնտեղից բոլորը հավաքենք եւ բերենք, այդպիսի նպատակներ չի էլ տնում այս թանգարանն իր առջև։ Բայց այդուհանդերձ մյուս հաստատությունները նմուշներ տվել են։ Այո, նմուշներ տրամադրում են, ես ճիշտն ասած այդ ներքին կանոնակարգին այդպես լավ տեղյակ չեմ, ինչ սկզբունքով ինչպես է դա կազմակերպվում, բայց պետք է ասել, որ մեր մշակութային մի շարք հաստատություններ, ովքեր ունեին նյութեր կամ ունեին ցուցադրելիք կոմիտասին այս կամ այն չափով առնչվող, սիրահուժար կերպով տրամադրեցին դրանք այս ցուցադրությունը կազմակերպելու համար։ Հիմա, բացի այսպիսի ցուցադրություն, online ցուցադրություն կազմակերպելը, որը մինչ այսօր ոչ մի տեղ չկար, պաստորեն մեր հաստատություններից։ Մի քիչ նույնիսկ տարօրինակ էր, որ այդքան խոսում ենք կոմիտասի մասին, այդքան կարևոր է նրա դերը մեր մշակույթի մեջ իսկապես, բայց որևէ կոնկրետ հաստատություն, որտեղ կոմիտասն ինքը կա, մենք այդպես էլ չունեինք։ Հիմա այս թանգարան ինստիտուտը կարծեք թե եկավ այդ բարձը լրացնելու։ Մյուս կողմից պատահական չէ, որ թանգարան ինստիտուտ ենք ասում, որովհետև տուն թանգարան չէինք կարող ասել, որովհետև կոմիտասը ցավոք սեփական, ցավոք կամ իր ճակատագրի բերումով սեփական տուն այդպես էլ չունեցավ։ Եվ Երևանում առավել ևս նա երբևէ չի ապրել, իհարկե եղել է, իհարկե համերգներ է տվել այստեղ, բայց չի ապրել, ուրեմն տուն թանգարանի մասին խոսելն իզուր էր։ Մյուս կողմից զուտ թանգարան, դա էլ մի քիչ քիչ է, որովհետև արդեն ասացի, որ սոսկ նրա անձնական իրերի ցուցադրություն կազմակերպելը, դրանք այնքան առատ կամ այնքան բազմապիսի չէին, որպեսի ինքնուրույն մի թանգարանային գաղափար իրացնեին։ Եվ դրա կարիքը կարծեք թե չկա էլ կոմիտասի դեպքում, որտեղ նա աշխատող մշակութային արժեք է իր ժառանգությամբ, այսօր էլ ամենաաշխատող մշակութային արժեքներից մեկն է, հետևապես թանգարան, սոսկ թանգարան մեմորիալ կազմակերպել նրա հիշատակին, կարծեք թե այդքան էլ նպատակ, կոնե ինձ համար նպատակարմար չէր։ Հետևապես թանգարան ինստիտուտ, որը նաև գիտական և առընթեր նաև մշակութային գործունեություն պիտի ծավալի, այստեղից էլ ծնվում է այսօրվա թանգարան, ծնվեց այսօրվա թանգարանի, թանգարան ինստիտուտի ամբողջ կոնցեպտը։ Այսինքն, բացի մշտապես գործող ցուցադրությունից, նա պետք է ունենա կամ արդեն ունի, ձևավորել է գիտական բաժին, նա ունի համերգային մշակութային միջոցառումների բաժին, նա ապագայում պետք է ամբողջացնի իր հրատարակչական բաժինը, եւ այլն, եւ այլն։ Հիմա գիտության հետ կապված կամ գիտական բաժնի հետ կապված նույնպես կարող են հարցեր առաջանալ։ Այո։ Իվերջո կա արվեստագիտության ինստիտուտը, արվեստի ինստիտուտը կա, որտեղ արվեստագետներ են պատրաստվում, գրքեր են հրատարակվում, եթե կոմիտասագիտությունը, այսպես ասած, կամ կոմիտասի նվիրված ուսումնասիրությունը հիմնականում հենց այնտեղ են պատրաստվում կամ հատարակվում նաև։ Այո, կոմիտասագետներ, որպես այդպիսիք, ընդհանուր երաժշտագիտության կոնտեքստում պատրաստում է կոմիտաս կոնսերվատորիա։ Հայ երաժշտագիտության ընդհանուր հարցերով զբաղվում է Գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտը, և նաև մասնավորաբար ժողովրդական արվեստի ուսումնասիրությամբ։ Ժողովրդական արվեստի, երաժշտական արվեստի ուսումնասիրությամբ զբաղվում է նաև Կոմիտաս կոնսերվատորիայի հայ ֆոլկլորիստական ամբիոնը, իրեն առընթեր գիտահիտազոտական կաբինետով։ Եվ այստեղ որն է արդեն ինստիտուտի գործառույթը։ Ավելին, ես մի քիչ ընդգծեմ նույնիսկ արվեստի ինստիտուտի դերը, որովհետև արվեստի ինստիտուտներ, որ հրատարակեց ակադեմիական հատորիակները, արվեստի ինստիտուտում է զարգացել հիմնականում կոմիտասագիտությունը իր ուսումնասիրման ամենաբարձր մակարդակով։ Սակայն մեկ հաստատություն, որի հիմնական նպատակը պիտի լինի կոմիտասագիտությունը, իհարկե հայ երաժշտագիտության ընդհանուր հարցերին առընթեր, բայց հենց կոմիտասագիտությունը, այսպիսի շեշտառություն դրվում է միայն այս հաստատությունում։ Այո, արվեստի ինստիտուտն այդ հսկագործերն արել է և կշարունակի, իհարկե կշարունակի անել, կոմիտասը բաժանելու խնդիր չունի, բայց արվեստի ինստիտուտի ուսումնասիրության ճակատը շատ լայն է, ընդհանրապես երաժշտությունը, այսինքն իր երկու բաժինները, երաժշտության առնչվող երկու բաժինները, հայ երաժշտագիտությունը դիտարկում են իր լայն դիապազոնի մեջ, իր լայն խնդիրների ամբողջ հարթությամբ, և կոմիտասն այնտեղ ներկա է մեկ թեմայով, երկու կամ երեք թեմայով, իսկ այստեղ ինքը կոմիտասագիտությունն է, այսինքն կիզակետված մի հանգամանք է,
դառնում։ Երկրորդ, կոմիտասի երաժշտագիտական գործունեությունը ունի մի քանի շերտավորում, հենց իր կոմիտասի ուսումնասիրությունն է։ Դրանք ուրեմն հայ ժողովրդական երաժշտության ուսումնասիրությունն է, հայ հոգևոր երաժշտության կամ հայ միջնադարյան պրոֆեսիոնալ երաժշտության ուսումնասիրությունը, մասնավորաբար խազերի հետ կապված հարցերն են եւ այլ եւ այլ։ Բայց մեկ կոնկրետ հաստատություն, որ զբաղվում է հայ միջնադարյան երաժշտության ուսումնասիրության հարցերով, այդպես էլ չունենք։ Այս հարցը պետք է ասել, որ բարձացվել է դեռևս խորհրդային տարիներին։ Այն ժամանակ կոնկրետ ուրեմն թեկությամբ նույնիսկ հայ խազագիտության նվիրված ինչ-որ հաստատություն ստեղծելու տարբեր պատճառներով չի իրականացվել։ Ես կխուսափեմ խոսել խազերից եւ կամ խազագիտության ինստիտուտի մասին, խուսափեմ եւ ճիշտ ասած չէի ուզենա, որ հարցը այդպես ճակատային դրվեր, այս թանգարան ինստիտուտը կոնկրետ խազայի խազերով զբաղվելու է, թե ոչ, ես ճիշտ ասած այս բանին չեմ էլ կարող ասել, բայց այն հարցերով, որոնք այս կամ այն չափով կամ կնախապատրաստեն կամ կդյուրացնեն խազերի եւ այլ նմանատիպ հիմնահարցերի միայն խազերը չեն հայ միջնադարյան երաժշտագիտության մեջ լուծելու, դա կասկածից վեր է, որտեղ այսօր արդեն այնտեղ հավաքված երիտասարդ կադրերը մի քանի այդպիսի թեմայով արդեն իսկ զբաղված են, այսինքն արդարացված է նման օղակի գոյությունը այնտեղ, այսինքն արդեն այնտեղ որոշակի աշխատակազմ կա, երիտասարդ գիտնականներ կան, ովքեր այո, երիտասարդ գիտնականներ կան, իրենց ուսումնասիրությունները կատարում են հենց Կոմիտասի թանգարան ինստիտուտում։ Այո, հենց Կոմիտասի թանգարան ինստիտուտում արդեն այդ աշխատանքները սկիզբ են առել, նոր նյութերի հավաքագրում։ Մեզ թող չթվա, որ Կոմիտասի հետ առնչվող, նրա ժառանգության հետ առնչվող նյութերը ամբողջությամբ ուսումնասիրված են եւ այլևս անելու բան չկա։ Որտեղից է հնարավոր գտնել նյութեր։ Գիտեք, մինչև հիմա վերջին շրջանում ընդհանրապես այդպիսի նոր բացահայտումներ եւ այն եղել են, նոր նյութերի բացահայտումներ։ Այո, փոքրիկ, գուցե ոչ շատ մեծածավալ, այո, պատարիկներ, թերթիկներ մինչև հիմա էլ գտնվում են։ Ավելին, նրա իրերից ինչ որ բաներ դեռևս հիմա վերջին շրջանում գալիս են թանգարան։ Այսինքն հավաքելու բան էլի կա։ Եվ խորհրդային տարիներին հասկանալի պատճառներով բարդություններ կային, ասենք արևմուտքում Կոմիտասին առնչվող նյութերի փնտրտուք ծավալել։ Այսօր այդ բարդությունները այդքան մեծ չեն, էլի կան, բայց այդքան մեծ չեն։ Եվ հույսեր կան, որ արևմտյան կոնե եվրոպական մի քանի երկրում ինչ-որ բաներ կարելի է գտնել։ Այսպես շատ մեծ խոստումնալից հույսեր չեն սրանք, բայց կան այդ հույսերը։ Քիչ թե շատ թանձրացական կամ շոշափելի, այսպես ասենք, վստահություն ունենք, օրինակ Գերմանիայում Հումբոլտի համալսարանում նրա ուսանողական տարիներին առնչվող մի շարք նյութեր վստահաբար կան, որովհետև դուք ինքներդ ներկայիք Կոմիտասի հուշատախտակի բացման արարողության Հումբոլտ համալսարանի փիլիսոփայության բաժանմունքում եւ դուք տեսաք, որ Հումբոլտի ղեկավարը, այնտեղ ռեկտոր չի կոչվում, երևի նախագահ է կարծեմ կոչվում, Յան Օլբերտսը ցույց տվեց արխիվի ցանված Կոմիտասի, այդպես ցույց տանով մի կիսակատակ, որ տեսեք մեր արխիվը, ես հույս չունեի, բայց ինչքան լավ է աշխատում Կոմիտաս ծեր առաջին տեսականի ուսանողական աշխատանքներից մեկը, խնդրեմ, եւ ցույց տվեց, մենք տեսանք, այսինքն կան այնտեղ այդպիսի նյութեր, դրանք նույնպես մեզ հետաքրքիր են, օրինակ վերջին շրջանում արվեց եւ հրատարակվեց մի ուսումնասիրություն Տաթևիկ Շախկուլյանի կողմից, իդեպ հիմա նա թանգարանում աշխատում է, Կոմիտասի Բերլինյան շրջան, այսինքն վաղ շրջան, եւ ստեղծագործական փորձերի կամ ստեղծագործական նյութերի ուսումնասիրության առումով կարծեք թե բավականին լուրջ ուսումնասիրություն դրվեց սեղանին, բայց զուտ ուսանողական գործընթացի, որ իր կենսագրության մասն է, որ իր կրթության մասն է, այս հարցերը ուսումնասիրելու համար մենք պետք է նյութեր ունենանք մեր ձեռքի տակ։ Դա այնտեղ կա։ Այս թանգարանը պետք է կապեր հաստատի կամ գուցե արդեն հաստատել է, թե առանձին ուսումնասիրողները, ինչպես դուք նշեցիք, ըստ իրենց ուսումնասիրության շրջանակի։ Կարծում եմ թանգարանը եւ թանգարան, այլապես թանգարան ինստիտուտ ստեղծելու գոնե այս գիտական ուղղակի իմաստը ո՞րն է։ Հենց հաստատության մակարդակով պետք է դիմել, պետք է գտնել այդ օղակները, պետք է մեջտեղ բերել։ Այն, որ նյութեր կան արտասահմանում, դեռևս խորհրդային տարիներին մեզ հայտնի էր, ասենք օրինակ Կոմիտասի պատարակը երկար ժամանակ համարվում էր իբր թերավարտ, որը
ստեղծան կիրառության մեջ էր, բայց համարում էին թերավարտ եւ այլն։ Միայն ինստիտուտների սկզբին լուսահոգի կոմիտասագետ, մեծ կոմիտասագետ, մեծ երաժշտագետ Ռոբերտ Աթայանը կարողացավ ապացուցել, որ դա թերավարտ գործ չէ, որ դա կոմպոզիտորի կողմից հղացված է այդպիսի կառուցվածքով։ Եվ այլ հարց է, որ նրա որոշ մասեր 33 թվականին տպագրվել էին եւ դա հայտնի էր իր աշակերտի կողմից հիշողությամբ վերականգնված։ Եվ այդ հիշողությամբ վերականգնված մասերի ճշգրտումը Աթայանին հաջողվեց, կոնե դրանցից մեկի ճշգրտումը, ասենք օրինակ հրեշտակային սրբազանության ճշգրտումը Աթայանին հաջողվեց իրականացնել Վիեննայի Մխիթարյանների գրապահություն պահվող եկմալյանական պատարագի հրատարակություններից մեկով։ Զարմանալի է, թե ինչպես եկմալյանականով Կոմիտաս, բանն այն է, որ Կոմիտասն իր ձեռքով եկմալյանի պատարագի վրա մատտագիր լրացրել է իր տարբերակը։ Եվ այդ մատտագրի հիման վրա Աթայանին հաջողվեց վերականգնել Կոմիտասյան պատարագի տվյալ։ Այսինքն այսպիսի թերթոններ, այսպիսի կտորտանքներ, այսպիսի գրառումներ բազմաթիվ են։ Վերջին շրջանում երիտասարդ գիտնականներից Գայանե Ամիրաղյանը, օրինակ, իհարկե օգնությամբ մեր փարիզաբնակ երաժիշտների եւ կոմպոզիտորների Արմինե Գրիգորյանի, Արթուր Ահարոնյանի եւ այլոց, հատկապես Արմինե Գրիգորյանի օգնությամբ հնարավոր եղավ այնտեղից ստանալ Էմի Աբգարի պատարագի հրատարակված հատորների կրկնօրինակները էլեկտրոնային, որոնց էջերի վրա բազմաթիվ հարյուրավոր էջերի վրա Կոմիտասի ձեռքով արված ուղումներ չասենք, նոթեր կան, երաժշտական ուրեմն ֆրագմենտներ կան արձանագրված, եւ դրանք մեզ հետաքրքիր են։ Այսինքն դրսում նյութ կա Կոմիտասի հետ կապված, եւ դրանք պետք է հավաքել։ Կարող են գտնվել նյութեր կապված, հա, հատկապես այդ վերջին շրջանի հետ, էլի ինչ-որ նորություններ, հոգեբուժանում անցկացած տարիների, դա էլ շատ քննարկվող, հիշվող բանը փաստ է, որ գիտեք, խոսակցության մակարդակով ինչ ասեք կա, բայց իրական փնտրտուքի եւ արդյունքի բերող փնտրտուքի մասին խոսելը ավելի գործնական հիմքեր է պահանջում, ավելի մեծ վստահություն է պահանջում, այդ հարցերը պետք է արվեն, ամեն դեպքում պետք է ստուգել։ Հիմա այս բոլոր հարցերով պետք է զբաղվի այս հաստատությունը։ Դրան առնդեր, այո, նաեւ համերգներ, հաստատությունը ունի իր սրահը, համերգային սրահը, այո, նաև համերգ դասախոսությունների ձևաչափ, նույնիսկ դասախոսությունների, հանրամատչելի դասախոսությունների ձևաչափ։ Ես գուցե այն մարդկանց թվին չեմ, այն երաժշտների թվին չեմ պատկանում, ով կողմ է ակադեմիական արվեստը հանրամատչելիացնելուն, բայց ժամանակներն այդպիսին են, նույնիսկ շատ խիստ, այսպես ասենք, գիտական դաշտեր, ասենք, չգիտեմ, ատոմային ֆիզիկա կամ քվանտային մեխանիկա, նրանք նույնիսկ այդ ոլորտների մասնագետները շատ մեծ հաջողությամբ կարողանում են հանրամատչելի դարձնել, թվում է, թե մեզ համար շատ բարդ գիտական գիտելիքը։ Ուրեմն, որքան կարևոր է երևի թե հասարակության համար ավելի հանրամատչելի ձևաչափով չաղավաղված, սա հատուկ շեշտենք, չպարզեցված, սա հատուկ շեշտենք, բայց հանրամատչելի ձևաչափի մեջ ներկայացման կերպը թերևս համապատասխան լինի։ Այո, այսինքն մասնագետի կողմից շատ ավելի մատչելի կերպով ներկայացվող ակադեմիական մշակույթը, մանավանդ եթե այն դրա մասին խոսում ենք, ասենք, նկատի ունենալով մեր ազգային առաջին տեսականին, սա անդրաժեշտ գործունեություն է, որը պետք է արվի, եւ արդեն սկսել է անել Կոմիտաս թանգարան ինստիտուտը։ Կոմիտասի ժառանգության ուսումնասիրության որոշ կարևոր այդպես կետերի մասին խոսեցիք, մասնապես խազագրության մի անդրադարձանք, ինչ առաջնահերթություններ կան, որոնք ըստ ձեզ կարևոր են, եւ թերևս երիտասարդները կզբաղվեն, կամ դուք եք ձեր ուսումնասիրություններում անդրադառնում այսօր։ Ես կարծում եմ, որ Կոմիտասի ժառանգության, երաժշտագիտական ժառանգության վերաբերյալ ուսումնասիրությունները ավարտված դեռևս չի կարելի համարել։ Եթե նրա երաժշտական ներողություն, ստեղծագործական և բանահավաքչական գործունեության շուրջ կարծեք, թե հիմնականում հրատարակչական խնդիրն ավարտված է, ակադեմիական մակարդակով մենք ունենք ուրեմն հատորյակներ, ապա երաժշտագիտական գրականությունը կամ ժառանգությունը, որը թողել է Կոմիտասը, շատ ավելի բարդ իրավիճակում է, որովհետև ամբողջական չի, որ պահպանվել է։
թերթատված է, կիսատ է։ Ուրեմն մասնագիտական շատ ավելի ջանք ու երանգ պիտի պահանջի որոշակի ամբողջական տեսքի բերելուն և կոնե ընդհանուր գծերով ներկայացնելուն։ Արվել են աշխատանքներ իհարկե և 41 թվականի հրատարակությունը կա նրա հոդվածների և ուսումնասիրությունների Ռուբեն Թերլեմեզյանի խմբագրությամբ և վերջին շրջանում մի քանի հատորով հրատարակվեց Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի կողմից։ Այդուհանդերձ աշխատանք դեռ կա այնտեղ անելու։ Եվ սա առաջնահերթություն է հենց այս հաստատության համար։ Ինչ վերաբերում է խազերին, ես մի քիչ զգուշավոր եմ այս ոլորտի հանդեպ, որովհետև ինքը ոլորտը մեզանում մի քիչ, այսպես ասենք, միստիկ կողով ենք շղարշել, մի քիչ անհավանական և վերիրական երանգավորումներ ենք հաղորդել այս ոլորտին, իմ կարծիքով անհարկի։ Գիտական հիմնահարց է, որը պահանջում է հստակ գիտական ծրագրված մոտեցում և աշխատանք։ Այդ աշխատանքները կազմակերպելը, չեմ կարծում, թե միայն Կոմիտաս թանգարանի ինստիտուտի խնդիրն է, այնտեղ և անհրաժեշտություն կառաջանա երևի թե համապատասխան մասնագետների կամ պրոֆիլավորում ունեցող մասնագետների պատրաստման, այնտեղ հարց կառաջանա մի քանի, եթե փորձենք դասակարգել, նախա աստիճան հանդիսացող հիմնահարցերի ուսումնասիրության, մինչև որ ինքը բուն խազագիտության խնդիրները մեջտեղ կգան որպես վերջնական նպատակ։ Այս պահին ես կարծում եմ, որ այդ հիմնահարցը ունի դեռ իր շուրջը չլուծված նախափուլեր, առանց որոնց վերջնական հստակեցման այդ հիմնահարցը որքան էլ մենք չարչարվենք, կամ չենք կարողանա լուծել, կամ մասնակի կլուծենք։ Հակառակային պահին, որ վերջին շրջանում առաջընթաց ունենք իհարկե այդ ոլորտում, առաջընթաց կա։ Կոմիտասի ժառանգության ուսումնասիրության կամ հենց թեկուս հրատարակության հետ կապած ինչ-որ բան կարող է խորհրդային շրջանում բաց թողնվել, անտեսվել գաղափարական ինչ-որ հիմնավորումներով, պատճառներով։ Դա եթե արվեր, պիտի արվեր հոգևոր երաժշտության առնչությամբ։ Գիտեք, նույնիսկ 41 թվականին դա չեն արել։ Այսինքն, այդպիսի վերապահություն զարմանալիորեն այդպիսի հերձում Կոմիտասի ժառանգության դեպքում չի արվել։ 41 թվականին նրա հոդվածներ և ուսումնասիրություններ ժողովածուն, եթե դուք տեսնեք, Ռուբեն Թերլեմեզյանի խմբագրությամբ, վերջը եթե բացեք, կտեսնեք, որ գրված է, թե կուզ ժողովածուն պարունակում է որոշ կղերական հայացներ և այն, բայց մարքսիստական մեթոդոլոգիայով զինված երաշտագետը կարող է օգուտներ քաղել։ Այսպիսի մի փոքրիկ վերապահություն են դրել թիկունքում, և դա թույլ է տվել, որպեսզի հոգևոր երաժշտության վերաբերյալ մի ամբողջ բաժին ուղղակի զետեղեն։ Սա պետք է ասել, որ երևի ինչ-որ տեղ նաև գիտական համարձակության հարց է եղել, գիտական բարձր մակարդակ ունեցող մարդկանց բարեխղճության հարց է եղել, և մարդիկ իրենց գործը իսկապես շատ լավ մակարդակով արել են, որի համար մենք իրենց շնորհակալ ենք շատ։ Չեմ կարծում, թե դուրս են թողնվել։ Այլ հարց է, որ այսօր մեր իրականությունը ուրիշ պահանջներ էլ է տնում, օրինակ, որ մեթոդաբանության արդեն կամ… Չէ, օրինակ կարծեք բավարար չէ միայն ունենալ Կոմիտասի ստեղծագործությունների հրատարակությունը, որովհետև մեր կատարող գրեթե բոլոր կատարողները, ովքեր դրսում Եվրոպայում հատկապես, ունենում են համերգներ և ականատես են Կոմիտասի երաժշտության հաղթարշավին, կարելի ասել, որովհետև այսօր էլ նա շատ թարմ է հնչում, շատ լավ է ընդունվում։ Եթե ունեք Կոմիտաս ձեր երկացանկում և հանդես եք գալիս օտար բեմերում, դուք գրեթե միշտ կարող եք վստահ լինել, որ նույնիսկ անկախ ձեր կատարման որակից ձեր հաջողությունը կամ գոնե լավ ընդունելությունը երաշխավորված է ցանկացած դահլիճում։ Սա Կոմիտասի զարմանալի առանձնահատկություններից մեկն է, իհարկե ոչ այնքան զարմանալի, որովհետև գիտենք, թե ում հետ գործ ունենք։ Բայց հետաքրքրությունը բերում է նրան, որ հետա ցանկանում են ունենալ նրա ստեղծագործությունների հրատարակություններ, ցանկանում են ունենալ այդ նոտաները, ցանկանում են երգել, այսինքն ներառել իրենց երկացանկի մեջ, ներառել համաշխարհային երաժշտական մշակույթի շրջանառության մեջ։ Այսինքն այլալեզու հրատարակություն։ Հասկանալի է, ուրեմն խնդիր է առաջ գալիս լեզվի, որովհետև ոչ միայն որ հայերեն է, այլև հայատար է տպագրված, և այդպես էլ պետք է լիներ իհարկե առաջին հերթին, հայ առաջին տեսականը իր մայրենի լեզվով, իր բնօրինակ լեզվով պիտի հրատարակվեր։ Հիմա հայերեն տեքստերի թարգմանության խնդիր կատարման ժամանակ չի տրվում, որտեղ միևնույնը կատարելուց պետք է երկվի հայերեն։
Այլ հարց է, որ կողքին պետք է տրվի երևի նաև թարգմանված տեքստ, որ կատարողները հասկանան ինչի մասին են երգում։ Ավելին, հայերեն տեքստերը պետք է տարադարձվեն, այսինքն լատինատար համապատասխան տրանսլիտերացիոն համակարգով, որպեսզի մատչելի լինի օտար լեզու խոսող մարդուն, օտար լեզու կարդացող մարդուն։ Այլապես հայատար, ինչ մենք չենք կարող աշխարհից պահանջել, որ հայոց մեսրոպատարը Այբուբենը շատ լավ կլիներ, շատ ցանկալի եւ երանավետ մի բան կլիներ, բայց չենք կարող դա անել։ Հետևաբար այդ տեքստերը, հայերեն տեքստերը պետք է տարադարձվեն, որպեսզի հայերենը հնարավոր լինի հնչեցնել օտար այբենական սիստեմով, իսկ դա պետք է անել գիտական մակարդակով, բանասերների, որտեվ այս նախնական հետաքրքրությունը ցույց է տալիս, որ այսօր շրջանառու են հայերենի համար տրանսլիտերացիոն մի քանի համակարգ։ Չգիտեմ, նախկին դասական հայագիտության մեջ շատ կիրառված Հյուբշմանի սիստեմը, կարծեք թե այնքան էլ չի ողջունում որոշ բանասերների կողմից, մի քանի բանասեր իրենցն է։ Մի խոսքով, այսպիսի հարցեր կան, որոնք ուրեմն նոր խնդիրներ են առաջ բերում, տեսեք նույնիսկ կոմիտասագիտությանն առընթեր ոլորտներում կամ առհասարակ կապ չունեցող ոլորտներում։ Այս հարցերը պետք է լուծեն, լուծեն։ Երաժշտագիտական ժառանգությունը թերևս թարգմանության կարիք ունի կոլեկտիվական գործերը։ Այո, սա էլ իր հերթին։ Չկա, նախկինում չեն արվել են։ Հիմա արդեն նրա հոդվածներ եւ ուսումնասիրություններ ժողովածուն երկու թարգմանությամբ, երկու տարբեր թարգմանությամբ անգլերեն հրատարակվել է, վերջինը ուրեմն ամերիկահայ երաժիշտ շատ մեծ գործունեություն ծավալող մի լավ երաժիշտ ունենք Ամերիկայում, Վաչե Պարսումյան, նրա թարգմանություններ, որ հրատարակվեց բոլորովի վերջերս։ Այնպես որ կա, սկսել ենք, բայց ամբողջը ոչ, արված չի։ Ավելին, ինքը ունի գերմաներեն բաներ արխիվում, որոնք պետք է կարգի բերել դեռ եւ հրատարակել, գուցե եւ գերմաներենով, նաեւ հայերենը, չէ, հայերեն թարգմանությամբ հրատարակվեց։ Եվ օտար լեզուներով կարելի անել այս բոլորը, բայց սրանք ահա նոր ժամանակների հիմնահարցերն են կամ մարտահրավերներն են կոմիտասագիտության առջև կանգնած, որ երևի պետք է անի այս հաստատությունը իհարկե մյուս գիտական հաստատությունների հետ ձեռք ձեռքի։ Կոմիտասի անունը միջազգային երաժշտագիտական շրջանառության մեջ հղումներ կատարում են, ձեզ հանդիպել են հայ երաժշտական, գուցե ռուսականում գուցե ավելի շատ եւ միջազգայինում քիչ ավելի կամ հիմնականում հայ երաժշտության առնչվող ուրեմն ուսումնասիրությունում իհարկե կան, դրանք իհարկե արվում են։ Մի քանի, այսպես ասենք, միջնադարյան քրիստոնեական երաժշտական մշակույթներին առնչվող ուսումնասիրություններում, այո, հպանցիկ 1-2 տեղ ինձ հանդիպել է, բայց մենք թյուրիմացություն կունենանք, եթե ասենք, որ մեզ շատ լավ են ճանաչում, մեր մշակույթը շատ լավ են ճանաչում, Կոմիտասին ամենուր գիտեն, ոչ, այդպես չէ։ Եվ Կոմիտասին չեն իմանա, եւ Խաչատրյանին կմոռանան, եւ մեր դասականներին կմոռանան, եթե մենք ամենօրյա ուղիղ իմաստով, ամենօրյա հետևողական գրագետ բարձր որակի ակադեմիական աշխատանք չիրականացնենք աշխարհում։ Դա մեկ անգամ չի արվում, դա մեկ տարի չի արվում, դա մեկ փուլում չի արվում, դա անընդհատ արվում է։ Եթե ազգը մշակութային ազգերի շարքում միշտ մշտապես չի ապացուցում իր արժանի տեղը, նա դուրս է ընկնում այդ շարքից։ Եվ թերևս հնարավոր է, որ այդ երիտասարդները գուցե ապագայում ինչ-որ ծրագրերով մասնակցեն, հայագիտական տարբեր ամբիոններում բազմաթիվ այդպես ծրագրեր են իրականացվում մշակութային, բայց ես չեմ հիշում, որ երաժշտագիտական այդպես նյութեր լինեն այնտեղ կամ ուսումնասիրություններ կատարվեն, օրինակ ամերիկյան մեծ համասարանների հայագիտական ամբիոններում։ Գուցե լավ տեղյակ չեմ, բայց ինձ չի հանդիպել եւ երևի թե ցանկալի կլիներ, որ այո, բուն երաժշտության առնչվող դրսի կամ արևմտյան հայագիտական ամբիոններում աշխատանք չի իրականացվում կամ շատ հարևանցի կերպով ինչ-որ մի քանի բան կա։ Գիտեք, դա ես չգիտեմ, դա լավ է թե վատ է, գուցե եւ լավ է, որովհետեւ եթե նկատի ունենանք, թե ինչպես կարող էին անել եւ ինչպես կուզենային անել այդ ուսումնասիրությունները, ապա անմիջապես ցանկություն է առաջանում, որ չանեն։ Ինչ վերաբերում է երիտասարդներին, ապա այո, այս երիտասարդները, այսօր արդեն երաժշտագետների սերունդը շատ ակտիվ դրսում տարբեր ձևաչափերով մասնակցում է երաժշտագիտական համաժողովների, հրատարակվում է այդ պարբերականներում, այնտեղ եւ Կոմիտաս է հնչեցվում, այնտեղ եւ առհասարակ հայ երաժշտության խնդիրներն են հնչեցվում, բարձրացվում։
Այսինքն, այստեղ էլ հաջորդականության, պատմական հաջորդականության էստաֆետի, այսպես ասենք, հարց կա. Օրինակ, խորհրդային տարիներին ամբողջ աշխարհը մեզ համար խորհրդային սահմանների մեջ էր տեղավորված. Եվ այդ սահմանների մեջ մեր երաշտագետները այս հարցերը փայլուն լուծեցին. Այսինքն, հայ մշակույթը ամենաբարձր մակարդակով ներկայացնելու, նրա իրավունքները պաշտպանելու հարցերը խորհրդային տարիներին, խորհրդային մշակութային շրջանակներում մեր երաշտագետները փայլուն կերպով իրականացրել են. Այսօր աշխարհը լայնացել է մեզ համար, այդ նոր լայնացած ձևաչափերի մեջ այս նոր ծերունդը պետք է իր պարտքը գիտակցի եւ իր աշխատանքն անի։ Եվ երևի ամփոփելով մոտ ապագայում, թե թանգարանի, թե առանձին այդ գիտնականների կատարած աշխատանքի, ինչ արդյունք եք ակնկալում եւ ինչ կցանկանաք տեսնել, գուցե ակադեմիական հրատարակություն, որոշ բաներ նշեցիք իհարկե։ Չէ, ակադեմիական հրատարակության, նոր հրատարակության երևի թե կարիք չկա, մանավանդ որ եղածը 9-14 հատորով արվեստի ինստիտուտի կողմից իրականացված հրապարակի վրա, այնտեղ ուրիշ հարց կա, առաջին 6 հատորները, որ խորհրդային տարիներին են հրատարակվել, արդեն գրեթե գտնել հնարավոր չէ, գուցե նորից հրատարակելու, նորովի հրատարակելու, ոչ մի արտառոցման չկա, ակադեմիական հրատարակությունները կարող են ունենալ մի քանի, այսպես ասենք, հրատարակություն, ակադեմիական հատորյակը կարող է ունենալ մի քանի հրատարակություն։ Սա երևի թե արվեստի ինստիտուտը պետք է որոշի, որտեղ հեղինակային իրավունքը իրենն է, բայց դա չի նշանակում, որ թանգարանի ինստիտուտը անելիք չունի, նայել կարող է եղած նյութերի, իսկ Կոմիտասի արխիվում դեռ կան, պահպանվել են, ավելի ճիշտ, մակրագիր նյութերի իր ձեռքով, օրինակ ֆաքսիմիլե հրատարակություն կամ ուրտեքստերի հրատարակություն, այսօր երաժշտական կատարողական արվեստը աշխարհում ավելի շատ ուզում է գործ ունենալ ուրտեքստերի, այսինքն հեղինակային բնագրերի հետ, կարելի այս տարբերակով էլ ինչ-որ բան ներկայացնել, բայց դա իմ կարծիքով ապագայի հարց է, այս պահին կազմավորման փուլ է ապրում Կոմիտաս թանգարան ինստիտուտը և պետք է ամեն ինչ անել, որ այդ կազմավորումը ամուր լինի, որպեսզի լավ հիմքեր լինեն։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Երաժշտագետ Մհեր Նավոյանի հետ խոսում էին Կոմիտասի ստեղծագործական ժառանգության ցուցադրության ուսումնասիրության մասին։ Դուք էլ կարող եք առնչվել Կոմիտասի ստեղծագործությանը, եթե լսեք, ընթերցեք և իհարկե այցելեք նորաբաց Կոմիտաս թանգարան ինստիտուտ։ Սպասություն։